Ողջույն, իմ շատ սիրելի հետևորդներ։ Այսօր ձեզ համար բերել եմ իմ շատ համեղ ազնվամորիով ժելեի տարբերակը։ Շատ արագ է պատրաստվում, հեշտ է և իհարկե շատ համեղ։ Չնայած պատրաստման ընթացքը մի փոքր մանրամասն պետք է նայեք, որպեսի հասկանաք, բայց բարդ չէ։ Ընդհանուր առմամբ ժելեն պատրաստելու համար մեզ հարկավոր է 1 լիտր ջուր։ 600 մլլ ջուրը լցնում ենք կաթսայի մեջ և 400 գրամ շաքարավազի հետ միասին պատրաստում ենք օշարակ։ Պարտադիր ճշգրիտ չափաբաժիններ օգտագործեք, որպեսի համը լինի լավը։ Եվ մինչ կդառնա օշարակ, մենք 600 մլլ ջուրը եռացրել ենք, ապա մնացել էր ընդամենը 400 մլլ ջուր, որպեսի լիներ ամբողջությամբ 1 լիտր։ Մնացած 400 մլլ եռման ջուրը լցնում ենք հարմար ափսեի մեջ և վրան ավելացնում ենք 2 տուփ ժելե, պատրաստի ազնվամորու ժելե։ Բայց նախապես մենք նաև 50 մլլ ջրի մեջ, սովորական ծորակի ջրի մեջ թրջելու ենք 2 լիքը ճաշի գդալ ժելատին, հենց այն կարևոր բաղադրիչը, որը որ մեր ժելեին տալու է հետաքրքիր և գունեղ տեսք։ Ահա այն կողմում արդեն պատրաստի ժելատինն է, որը որ ես թրջել էի 50 մլլ ջրի մեջ 2 լիքը ճաշի գդալ ժելատին։ Թրջում ենք, թողնում ենք 4-ից 5 րոպե, որպեսի այն բավականաչափ ուռի, և ավելացնում ենք օշարակին։ Ժելատինը ավելացնում ենք օշարակին, հետո արդեն լավ խառնում ենք ժելեն, որպեսի լուծվեն ամբողջ կնդիկները, ազնվամորու ժելեն, և ամբողջ հեղուկ զանգվածը խառնում ենք իրար։ Ամբողջը իրար խառնելուց հետո ավելացնում ենք նաև 1 թեյ գդալի ծայրով մի փոքր կիտրոնի աղ, դա նրա համար է, որպեսի ժելեն փուլ չգա։ Եվ սկսում ենք պատրաստել։ Վերցնում ենք այն ափսեն, այն ֆորման, որի մեջ պատրաստելու ենք ժելեն, և ամենաներքևի հատվածում լցնում ենք առատ ազնվամորի։ Այս նույնը կարող եք պատրաստել նաև ելակով, տարբեր միրգ և հատապտուղներով, ինչ որ ցանկանում եք։ Ես ամենաներքևի հատվածում լցնում եմ առատ ազնվամորի, և այսպիսի խորը գթալով մի փոքր մեր պատրաստի ժելեից լցնում եմ ազնվամորու վրա և տեղավորում եմ սառցարան։ Շատ չլցնեք, սա նրա համար է, որպեսի այն սառի և ազնվամորիները չտեղաշարժվեն, որպեսի երբ արդեն շուռ տանք, ազնվամորին մնա ամենավերևի հատվածում։ Ահա տեսեք, արդեն բավականաչափ պնդացել է և ազնվամորին ամուր կպել է հատակին։ Հիմա նույն եղանակով 2-3 սանտիմետր հաստությամբ լցնում ենք ժելեն, մեջը ավելացնում ենք ազնվամորի կամ կարող եք նաև այլ միրգ հատապտուղ ավելացնել և տեղավորում ենք սառցարան, այսպես մինչև ամբողջ հեղուկը կվերջանա, ամբողջությամբ լցնել հարկավոր չէ։ Եթե ամբողջությամբ լցնենք ժելեն այս ափսեի մեջ և դնենք սառցարան, իհարկե ժելեն կստացվի, բայց ամբողջ հատապտուղները կբարձրանան վերև և արդյունքում մեջտեղի հատվածում կլինի դատարկ։ Դրա համար պատրաստում ենք շերտ-շերտ, որպեսի ամեն շերտի արանքում լինեն հատապտուղներ։ Այսպես պատրաստում եք այնքան, մինչև ամբողջ հեղուկը վերջանա։ Եվ տեղավորում եք սառցարան, և եթե երեկոյան եք պատրաստել և ժելեն պետք է ամբողջ գիշեր թողնեք, որ սառի, անպայման տեղավորեք ոչ թե սառցարան, այլ ուղակի սառնարան, սառցախցիկում հանկարծ չպահեք։ Եվ եթե սառցախցիկում ամբողջությամբ դառնա սառույց, այն, երբ որ արդեն հետ կա, սառցարանից հանելուց հետո ամբողջությամբ կփչանա և կդառնա հեղուկ։ Ուստի պահեք սառնարանի վերևի հատվածում, թողեք 6-ից 7 ժամ և ոչ պակաս, այնուհետև համտեսեք։ Ահա և այսպիսի համառոտ ներկայացրեցի ձեզ, ինչպես կարելի է պատրաստել ժելե։ Շատ համեղ է ստացվում, նույն տարբերակով կարող եք պատրաստել ցանկացած միրգ և հատապտուղով, ցանկացած գույներով, բոլորն էլ շատ համեղ են ստացվելու։ Բարի ախորժակ, իմ շատ սիրելի հետևորդներ, փորձեք և կիսվեք ձեր համեղ տարբերակներով։